Արցախի նախագահ Արայք Հարությունյանը իշխանությունների եւ ժողովրդի անունից ողջունել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի որոշումը ճանաչել Դոնեցկի եւ Լուգանսկի ժողովրդական հանրապետությունների անկախությունը։ Հարությունյանը նաեւ նշել է, որ Արցախն ունի պատմական, քաղաքական, իրավական եւ բարոյական անվիճարկելի հիմքեր եւ վաստակել է իր ինքնիշխան պետության միջազգային ճանաչումը։ Ուկրաինայից հանջատված Դոնեցկն ու Լուգանսկը ճանաչելուց հետո Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հանձնարարել է երկրի զինված ուժերին ապահովել խաղաղության պահպանումը Դոնեցկում եւ Լուգանսկում։ Պուտինի հայտարարություններից հետո արժերը զերկվել է ռուսական արժույթը ռուբլին, առհասարակ ուկրաինական ճգնաժամի սկզբից այն որոշակի ճնշումների է ենթարկվել։ Տարեսկզբին ռուբլին արժեր 6.5 դրամ, այսօր արդեն տատանվում է 6 դրամի շրջակայքում։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը հայտարարել է, որ Լուգանսկի եւ Դոնեցկի մարզերի անկախությունը ճանաչելու Ռուսաստանի որոշումը չի համապատասխանում ՄԱԿ-ի կանոնադրության սկզբունքներին։ Նա նշել է, որ Դոնեցկի եւ Լուգանսկի ճանաչումը խախտում է Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հրամանագիր է ստորագրել Լուգանսկի եւ Դոնեցկի դեմ պատժամիջոցներ սահմանելու մասին կապված Ռուսաստանի կողմից ինքնահռչակ հանրապետությունների ճանաչման հետ։ Բայդենը նաև հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ Ուկրաինայի սահմանների երկայնքով Ռուսաստանի շարունակական էսկալացիայի հետ կապված։ Նրանք քննարկել են, թե ինչպես են շարունակելու համակարգել իրենց արձագանքը հաջորդ քայլերի վերաբերյալ։ Եվրանձնան ժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը Եվրամիության անունից հայտարարել է, որ ինքնահռչակ Դոնեցկի եւ Լուգանսկի հանրապետությունների անկախությունը ճանաչելու Ռուսաստանի որոշումը միջազգային իրավունքի խախտում է եւ խոստացել է բուրըն արձագանք այդ քայլին։ Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Լիզ Թրասը հայտարարել է, որ իր երկրի կառավարությունը պատժամիջոցներ կհայտարարի Ռուսաստանի դեմ Պուտինի կողմից Ուկրաինայի երկու անջատված շրջանների անկախությունը ճանաչելու պատճառով։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը դատապարտել է Ռուսաստանի կողմից Լուգանսկի եւ Դոնեցկի ինքնիշխանության եւ անկախության ճանաչումը։ Ռուսաստանի նախագահի որոշումը դատապարտել է նաեւ Թուրքիան եւ կոչել հարգել միջազգային իրավունքը։ Ռուսաստանի պետդումայի ԱՊՀ Եվրասիական ինտեգրման հանձնաժողովի նախագահ Լեոնիդ Կալաշնիկովը հայտարարել է, թե ապագայում Ղրղստանը, Հայաստանը եւ Ուկրաինան կարող են միանալ Ռուսաստանի եւ Բելարուսի միութենական պետությանը, որը կհանգեցնի նոր երկրի ստեղծման։ Ստեփանակերտում եւս 260 ընտանիք շուտով նոր տուն կտեղափոխվի։ Հայաստան համահայկական հիմնադրամը հայտնում է, որ կառուցած նոր բնակելի համալիրն արդեն կահավորված է, այն տեխնիկապես հագեցնելու համար Արցախի ճանապարհին են սառնարաններ, լվացքի մեքենաներ, գազօջախներ եւ հեռուստացույցներ։ Շիրակի մարզի ղեկավար Նազելի Բաղդասարյանն ասուլիսը տվել ու ասել է, որ ամայսյա խոշորացված համայնքում քաղաքացիական պայմանագիր չձևավորված խմբակցության անդամները սեփական նախաձեռնությամբ եւ նոտարի հաստատմամբ մանդատներից հրաժարվել են, ինչը համաձայնեցված չի եղել կուսակցության վարչության հետ։ Բաղդասարյանը նաեւ ասել է, որ կառավարությունը կսուբսիդավորի գյուղացիներին, որպեսզի կարողանան ազոտական պարարտանյութ ձեռք բերել, ինչ այդ ֆերմերները բողոքի ալիք էին բարձրացրել պարարտանյութի եռակի թանկացումից հետո։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, որ ներկայումս Հայաստանում շրջանառվում է նաև COVID-19 օմիկրոն տարբերակը, այդ թվում օմիկրոն տարբերակի BA.2 ենթատեսակը։ Գիտնականների կարծիքով BA.2-ը ավելի վարակիչ է, քան նախորդ ենթատարբերակը, և համաձայն մի շարք հետազոտությունների կարող է ունենալ հիվանդության ավելի ծանր ընթացք։ Վերջին մեկ օրում Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 753 նոր դեպք, արձանագրվել է կորոնավիրուսից մահվան 16 դեպք։